Ողջույն հարգելիներս։ Այս կարճատև դասի ընթացքում ցանկանում եմ ցույց տալ հատեր հավաքելու եւս մեկ տարբերակ։ Ինչպես ենք սկսում։ Թելը անցկացնում ենք բութի եւ ցուցամատի վրայով եւ երկու ծայրը բռնում ճկույթով ու մատնեմատով։ Այնուհետեւ ճաղերը, որոնց վրա պիտի հավաքենք հատերը, անցկացնում ենք ահա այս ձգվող թելի ետնամասով, այսպես, մի փոքր առաջ բերում ու ճաղերը անցկացնում բութ մատի շուրջ գոյացած օղակի միջով, վերցնում ցուցամատի վրայով անցնող թելը, որ նստեյության աշխատանքային թելն է մեր, և այս օղակը բաց ենք թողնում ճաղերի վրայով, բութմատի վրայի օղակը բաց ենք թողնում և հենց բութմատով էլ ձգում թելը, և մենք արդեն ճաղերի վրա ունենք երկու հատիկ, եւս մեկ անգամ ցույց տամ։ Թելը մատների վերևով է անցնում, ճաղերը այդ թելը ձգում առաջ են բերում։ Անցկացնում ենք օղակի միջով և վերցնում ցուցամատի վրայի թելը ու էլի հետ բերում, դուրս բերում ճաղերը օղակի միջից ու օղակը ձգում։ Ահա մեր երկու հատիկը։ Մնացածն արդեն հուսամ ձեզ ծանոթ է։ Այսքանը։ Եթե դասը ձեզ դուր եկավ, լայքեք, կհանդիպենք, երբ կցանկանաք։